Բարի ձեզ, սիրելի հայրենակիցներ, ճիշտ ասած ես ուզում այսօր լայվ վիդեո անել մի թեմայի շուրջ, որ կարծում եմ պետք է խոսենք այդ հարցի շուրջ։ Ես ուրիշ թեմայով եմ ուզում անել այս վիդեոն, բայց դա թողնեմ երևի վաղը, դա լինելու է շատ պոզիտիվ թեմա, բայց այսօր ես ուզում եմ խոսել մի թեմայի շուրջ, որ ես կվերնագրեի հետևյալ ձև, երբենք մենք որպես հասարակություն անցել բարոյականի եւ անբարոյի սահմանագիծը։ Եվ այս ասելով ես կուզենայի անդրադառնայի մեր կողմից շատ հարգված մի տիկնոջ, Անահիտ Բախշյանին։ Ես ասեմ, նախապես ասեմ, շատ հարգում եմ այս կնոջը եւ սիրում եմ նրան, բայց ես վերջերս տեստում եմ սխալներ, որոնք ուզում եմ բարձրաձայնել, որտեւ մենք որպես հասարակություն նույնպես անում ենք այդ սխալները։ Ու ես հիշում եմ տարիներ առաջ Անահիտ Բախշյան, այսինքն տարիներ առաջ, երևի 2 տարի առաջ, սոցցանցերը հեղեղվեց մի ինֆորմացիայով, որ բաչակ ասի ինչ-որ մայորի կոչում ստացած ինչ-որ մի զինվորական, զինվորների հաշվին, տներ է առել, ամբողջ 9-րդ հարկը վերցրել է, 4 բնակարաններ իրեն են պատկանում։ Եվ ես հիշում եմ, որ նույնիսկ ես զոհ էի դարձել այդ բամբասանքին և կիսվել այն իմեջի վրա։ Բայց Անահիտ Բախշյանը, մեր հարգելի տիկինը, գնաց ու պարզեց, որ դա այդպես չէ, որ դա ուղղակի ինչ-որ մեկի չար նախանձի տարածած ինֆորմացիան է, որ այդ մայորի ընտանիքը ապրում է միայն մի բնակարանում և շատ համեստ կյանքով։ Մենք բոլորս հայտնեցինք մեր շնորհակալությունը և ամեն ինչ ընկավ իր տեղը, այսպես ասած։ Եվ իսկ իմ հարգանքը այս տիկնոջ հանդեպ շատ կրկնապատկվեց։ Սակայն վերջերս ես տեսնում եմ հայտարարություններ նրա կողմից արված, որ ինձ խոր հիասթափություն է պատճառում։ Սկսեմ քաղաքապետանում կատարված դեպքերի ժամանակ, երբ բոլորիս աչքի առաջ, ալամ աշխարհով վիրավորեցին եւ հոգեպես, եւ բարոյապես մի կնոջ երկիր ծիրանից, եւ նրան ֆիզիկապես, ֆիզիկական ծեծի ենթարկելով դուրս շպրտեցին այդ սենյակից։ Ես հիշում եմ, որ կանայք սկսեցին դա պաշտպանել այդ երևույթը։ Արդյոք մենք որպես հասարակություն երբ ենք հատել այդ բարոյականի եւ անբարոյականի այդ սահմանը, որ մեզ համար կնոջ իրավունքների ոտնահարումը մասսական ալամ աշխարհի աչքի առաջ համարվում է բարոյական։ Եվ ես հիշում եմ Անահիտ Բախշյանի հայտարարությունը, որ ասեց, ես մեղադրում եմ երկու կողմերին, այսինքն իմ հիասթափությունը այնտեղ է, որ անուշահոտ ջուրը սենյակ բերելը եւ այս կարգի բռնությունը կնոջ հանդեպ, Անահիտ Բախշյանը դնում է այս նժարի երկու կողմերին եւ այն հավասար է իր համար։ Արդյոք դա բարոյական է։ Բայց հասարակությունը մեղմ անցավ իր կողքով, հարգելով նրան, շատ չանդրադարձավ այդ հայտարարությանը։ Նույնիսկ ես շրջանցեցի, երբ որ քննադատեցի դա, ես շրջանցեցի իր այդ հայտարարությունը։ Սակայն վերջերս երեխաների ծաղրանկարները, այսինքն նկարները, որոնք ծաղրանքի ենթարկվեց հասարակության կողմից, ժուրնալիստների կողմից եւ տարածեց համացանցերում, մեր Անահիտ Բախշյանը նորից մեղադրականով հանդես եկավ եւ անդրադարձավ այդ նկարներին, այն դնելով իր էջում։ Արդյոք ինչքանով է դա բարոյական, քաղաքական գործիչի եւ կնոջ մայր անձի միջոցով այդ երեխաների նկարները ծաղրի ենթարկել իրենց սեփական էջերում։ Ինչպես տեսնում եք, ես այն չեմ տարածել իմ էջերում։ Ես դա համարում եմ անբարոյական երևույթ։ Երեխաներին այդպես հասարակական այդ ձևով ծաղրելը։ Եվ հիմա ես նաև տեսնում եմ երկրորդ բանը, որ Անահիտ Բախշյանը տարածել է մի ուրիշ նկար, որտեղ ուսուցիչը սխալներ է գործել, եւ նորից ես տեսնում եմ ահավոր շատ քննադատություններ այդ թեմայի շուրջ։ Եվ կոմենտների մեջ նույնիսկ արթացի հայհոյանքներ եւ վատ կոմենտներ տնօրենի հասցեին այդ դպրոցի։ Ինձ հասած տեղեկություններով, տեսեք, ես ապրում եմ արտասահմանում, այսպես ասած ներգրավված չեմ հասարակության մեջ, բայց նույնիսկ ես այսօր ինձ հասած տեղեկություններով այդ դպրոցի տնօրենը մեկ ամիս առաջ է մահացել։ Եթե նա շատ ծիրված է եղել իր դպրոցի կողմից եւ ուսուցիչների եւ ծնողների։ Այսօր ինչքանով է բարոյական տարածել այդ տեղեկատվությունը, չճշտելով գոնե դա, թե ով է այդ դպրոցի տնօրենը եւ արդյոք նա ողջ է թե մահացած։
Արդյոք բարոյական է դա, արդյոք որպես հասարակություն երբ ենք անցել մենք այդ սահմանագիծը, որ կարող ենք վատ կոմենտներ ու հայհոյանքներ գրել տնօրենի հասցեին, որն ընդամենը մեկ ամիս առաջ է մահացել։ Եվ ում համար է այսօր գաղտնիք, որ նման ուսուցիչներ կան բոլոր դպրոցներում։ Որպես հասարակություն մենք այդքան միամիտ ենք, որ չհասկանանք ինչպես են ընդունվել այդ ուսուցիչները համալսարան, ինչպես են ստացել իրենց գնահատականները, ինչպես են դիպլոմներ ստացել եւ ինչպես են ընդհանրապես տեղավորվել աշխատանքի։ Կարծում եմ, որ որպես հասարակություն դա մեզ համար ուղղակի արդեն անակնկալ չէ։ Հարց այստեղ բարոյական է թիրախավորել միայն մեկ դպրոց, երբ որ այս արատը բոլոր դպրոցներում է։ Ես հուսով եմ, որ նրանց թվականակը շատ քիչ է, այլապես ես չեմ նախանձում մեր կրթության նախարարի վիճակին, որ պետք է դպրոցը մաքրի այս մարդկանցից։ Եվ այստեղ նաև հարց է առաջանում. Եթե այս նկարը արվել է ուսումնական տարին այս տարի չի սկսվել դեռ, սա արդեն ուրեմն արվել է անցած տարի կամ անցած տարիներին։ Ուրեմն ինչու համար է այս նկարը հիմա հանվում հասարակության քննարկմանը։ Արդյոք ուզում են այս միջոցով ցեղ շպրտել կրթության նախարար Արայիկ Հարությունյանի ուղղությամբ։ Ինչ միտում կա այս ինֆորմացիայի տակ եւ արդյոք սա հակահեղափոխական ինֆորմացիա չէ։ Ու եթե այո, ապա ինչու է ընդդիմություն հանդեսացող տիկինը սա տարածում իր էջում որպես քաղաքական գործիչ, որպես հասարակական գործիչ։ Իսկ ինչքանով է դա բարոյական։ Կամ եթե ուզում եք փեդն առնեք ընգնեք այդ ուսուցչի հետևից, ինչի համար է ձեր տեսողությունից վրի բում չակերտավոր սենսեյ, չակերտավոր կարատեի սև գոտի, չակերտավոր ռեժիսոր, չակերտավոր կինոդերասան, ու ելիս էս չակերտների մեջ այն Գոր Վարդանյանի շնորհավորանքներ այսօր սատանային, որ նույնպես արվել էր տարասխալներով։ Որտեղ ձեր էջում կարող ենք գտնել քննադատություն այս թեմայով։ Եթե քննադատում ենք տարասխալները, եկեք նաև քննարկենք այս մարդկանց։ Չէ՞ որ ուսուցիչը միայն մի փոքրիկ դասարանում է, այսպես ասած, վնաս հասցնում, իսկ այս մարդը սոցցանցերում հարավոր հանդիսատեսի առաջ այս ներկայացնում։ Սատանան ասացի հիշեցի թեմայից դուրս։ Սատանան, քանի որ մի քանի ապաչիներ կլինեն, որ իմ խոսքերից սատանայի վերաբերվող կարողա տվայտանքների մեջ ընկնեն իրանց ոչձին վիրավորելու համար, ուղղակի թեմայից դուրս մի անդրադարձ անեմ։ Տարիներ շարունակ, տարիներ առաջ, երևի մի 10 տարի կլինի, ես մի կնոջ վկայություն տեսա, որը գնացել էր կլինիկական մահի պատճառով, իր ասելով գնացել էր դժոխքը, եւ հրեշտակի ընտանիքի վրա տեսել էր դժոխքը։ Ուզում ձեզ ներկայացնել մի հանգամանք, որ նա նշեց, ու ինչի համար եմ սա ասում։ Նա նշեց, որ այնտեղ կար սատանայի մի ապարանք, եւ սատանայի գահի տակ կար մի վանդակ, որի մեջ կային մարդկային հոգիներ։ Եվ երբ որ նա հարցրել էր, ասել էր, սա ում հոգիներն են, ասել են հրեշտակը պատասխանել, որ սա այն մարդիկ են, ովքեր իրենց հոգին վաճառել են փողի, իշխանության եւ փառասիրության համար։ Սրանց տեղը ամենավատն է դժոխքում։ Երբ ես ես հիշում եմ այս վկայությունը, ակամայից իմ աչքի առաջ գալիս է Քոչարյանը, Սերժիկը, ՀԿ-ի ախորը, Վովա Գասպարյանը, Նեմեց Ռուբոն, Բրնաբաշ Շմայսը եւ մնացածը, որոնց իրենց հոգիները հաստատ իշխանության, փողի եւ փառասիրության պատճառով վաղուց արդեն վաճառել են սատանային։ Նրանց մեջ չկա մարդկային հոգիներ, բայց նրանց մարմինները դեռ իրենց չարությունները գործում են երկրի վրա։ Այնպես որ այդ խոսքից շատ միտ էս տվայտանքի մեջ ընկեք, փաստը մարզանագրում։ Բայց յետքանք թեմային եւ արդյոք հասկանանք, թե հասարակության համար երբ է դարձել անբարոյականի կամ բարոյականի այս սահմանագծի հատումը նորմալ։ Օրինակ սոցցանցերում ես երկար ժամանակ կարդում եմ 10,000 դրամ գողացած կնոջ պատմությունը, որին դատապարտել են, որ ընդամենը գումար էր գողացել երեխաներին կերակրելու համար։ Ես էլ ձեզ հետ համաձայն եմ, դա անարդար է։ Բայց նաև համարում եմ, որ անարդար է, թե նա ումից է գողացել այդ գումարը։ Ինչու դրա մասին չի խոսվում։ Ինձ հասած տեղեկություններով, նորից եմ կրկնում, չգիտեմ ինչքանով է ճշտված, ինչքանով ոչ, նա այդ գումարը գողացել է միայնակ թոշակառուից։ Արդյոք բարոյական է սովածը ուրիշի սովածի հացը խլի
Եվ արդյոք հասարակությունը պետք է դա ընդունեն։ Արդյոք դա բարոյական է։ Եվ եթե այո, որտեղ է այդ սահմանագիծը, որով մենք բաժանում ենք բարոյականն անբարականից։ Սա է խնդիրը։ Եվ երբ որ մենք հասարակությունով հասկանանք այս խնդրի լրջությունը, մենք կբուժվենք։ Կբուժվենք որպես հասարակություն, եւ այլևս տեղի չենք տա այս ժանագին բամբասանքներին, որ մեզ հրամցնում են։ Ու մի բան էլ, ուրախալի եղեք, երբ որ այսպիսի ստից թեմաներով շեղում են ձեր ուշադրությունը, ապա ինչից են շեղում, հարց է առաջանում։ Ինչ ինֆորմացիա են ուզում, որ վրիպի ձեր տեսադաշտից։ Սա նույնպես խնդիր է, որ հասարակությունը պետք է հասկանա։ Իսկ դա այդպես է։ Նրանք ձեր ուշադրությունը շեղում են ավելի կարևոր իրադարձություններից, որոնց մասին նրանք չեն ուզում դուք իմանաք։ Եվ ձեզ հրացնում են այս աղբը, որը դուք տարածում եք եւ վատում եք ձեր եւ ժամանակը, եւ էներգիան, եւ տրվում եք այս նեգատիվին, չեք տեսնում այն պոզիտիվը, որ կային դրականը, որ կա ձեր շրջապատում։ Մենք պետք է բուժվենք որպես հասարակություն։ Լուրջ եմ ասում, անկեղծ եմ ասում։ Մենք պետք է հասկանանք, ինչի համար ենք, ինչ ենք մենք կիսվում եւ ինչ ենք մենք, իբբշե նպատակը դրա ի՞նչն է։ Այսօք Տիկին Բաշյան, դուք անդրադառնում եք այս թեմային, բայց արդյոք դուք լուծումներ առաջարկում եք։ Անդրադառնալ թեմային այլ խնդիր է։ Մենք կարող ենք անդրադառնալ այս թեմային որպես սովորական քաղաքացիներ, բայց դուք որպես հասարակական քաղաքական գործիչ արդյոք առաջարկում եք լուծումներ, սա է խնդիրը։ Ուզում այսքանով երևի սահմանափակեմ այս թեման եւ ասեմ ձեզ, սիրելիներ, ուրախալի եղեք, թե ինչ ինֆորմացիա են տարածում հակահեղափոխականները եւ մի տրվեք այդ։ Զոհը մի դառեք այդ ամենի։ Դա ձեզ պետք չի։ Եվ այս ասելով կուզենամ հարցնել ձեզ այս վիդեոյի վերջին հարցը. քանի հակահեղափոխական եք բլոկել այսօր։ Թիվ ասեք։ 5-10, ես օրական 10-ից 15-ը բլոկում եմ։ Իդեպ այն կայքերը, որ ես արդեն տեսնում եմ իրենց թեմաներով հակահեղափոխական ռոպագանդա են տարածում, ես գնում եմ բութը, որ դնում եք, այն բութը, հանում եք այդ բութը։ Եվ այլևս այդ նորությունները ձեր այդ էջի վրա չի բերում։ Ու պատկերացրեք, ես արել եմ ու ավելի հանգիստ եմ ապրում։ Արդեն չեմ տրվում այս ժանագին բամբասանքներին։ Թողել եմ մի քանի ստուգված կայք, որը ճիշտ ինֆորմացիա է տալիս, տեղեկանում եմ նորությունից այդ կայքերով, ոչինչ բաց չեմ թողում, ինչպես տեսնում եք, իսկ մնացածը բամբասանքների ժամանակ պարզապես չունեմ։ Նույնը խորհուրդ եմ տալի նաև ձեզ։ Շնորհակալ եմ ձեզ, որ նայում եք։ Հաջողություն։